Բարի երեկո Armenia TV-ի հրաշալի հեռուստադիտողներին։ Կրկին եթերում է Զանգիր ասեմը, նախորդ հաղորդումից հետո ինչպես տեսնում եք Սպիտակ Ցայկոյի թեթև ձեռքի շնորհիվ ես արդեն ունեմ շատ հով սանրվածք, բայց այսօր ես տրամադրված եմ շատ վճռական, որովհետև ինչքան կարելի է զվի պատիժների տակ մնալ։ Այսօր մեզ մոտ վստահ եմ հրաշալի, շատ ամենակարևորը ուրախ երեկոյա լինելու, որովհետև մեր հյուրին երբ տեսնում են մարդիկ, միանգամից սկսում են ժպտալ, միանգամից սկսում է տրամադրությունը բարձրանալ։ Այսօր ստեղ է դերասանուհի Լիաննա Վանոյանը։ Բարի երեկո, Լիաննա ջան։ Բարի երեկո, Կրիստա։ Ինչպես ես։ Լավ եմ, դուք։ Հրաշալի։ Եթե պատրաստ ես, ես առաջարկում եմ քեզ հյուրասիրեմ Sport Island կոկտեյլը։ Դու ընդհանրապես ո՞նց ես թեթև ալկոհոլի հետ։ Ընդհանրապես թեթևի հետ լավ չեմ, որովհետև ինքս թեթև չեմ, բայց Բարի, իսկ ալկոհոլի հետ։ Ալկոհոլի հետ նորմալ, ընկերություն չեմ անում, բայց ընկերական շրջապատում դու այն անձնավորությունն ես, ով բաժակ է բարձրացնում եւ կենաց է ասում, թե ոչ։ Այո։ Լուրջ։ Հա։ Շատ լավ, ես առաջարկում եմ հիմա դու ինչ-որ մի այսպես իմպրովիզ կենաց ձոնես մեզ, նամանավանդ, քանի որ դու ունես այդքան կերպարային բոգաժ, այս կարծում եմ կարող ես ինչ-որ մեկ կերպարով մեկ Ռուցնոյով կասեմ, ես բոգաժոց ենք ասի։ Բոգաժի գումար չկար, վերցել ենք փոքրիկ պայուսակ։ Խնդրեմ։ Գրիգյան, արի ընդհանրապես հայտարակ հաղորդում լինի, ու ես ասեմ այն 58 տարեկան եւ անց ձյաձյաների նման կենաց։ Ասում եմ, մի քաղաքում ապրում էր մի դինոզավր։ Դինոզավրը թռնում էր քաղաքի վրայով եւ ուտում բոլոր միայնակ մարդկանց։ Ես ցանկանում եմ, որ այդ դինոզավրը սոված մնա։ Մի վարկյան կներես։ Եվ այսպես առաջին հարցը Լիաննա ջան, որը հնչում է այսպես քո հանդեպ։ F-ը համվասար է MG։ Ահա։ Ֆիզիկական բանաձև է սա, եւ այսպես այս ֆիզիկական բանաձևում ինչ է նշանակում G տարը, եթե F-ը ծանրության ուժն է, իսկ M-ը մարմնի զանգվածը։ Բացի հեռախոսիդ բլոկն եւ տուր իմ ձեռքն հեռախոսն։ Ժողությունն։ Այդ ինչ արծ է։ Բլոկն, բացի։ Բլոկն։ Ահա։ Գնաց։ Ես առաջարկում եմ զանգարենք օրինակի համար մի անգամից Անժելա Զարթեր։ Շատ շնորհակալ եմ, չգիտեմ ինքը ով է։ Բայց մի ոնց է ստացվում, որ ես մեռածի բոլոր կոնտակտները գիտեմ օրինակի համար ովքեր են։ Իսկ գուցե զանգարենք, ասենք օրինակի համար Արփուշիկին, Արփուշիկ լիքը երով։ Չգիտեմ ով է։ Լավ, դու կարաս ընթացքում եթե ինչ-որ մարդ գտնում ես։ Հա, Արուսիկ Տիգրանյան։ Վա, հայտարարում ենք մի անգամից, հա, դեպի եկեք զանգենք։ Զանգենք։ Օբացուցենք, որ ինքը ֆիզիկայից թուլ է։ Հա, մետը, մենակ էց կետն ա մնացել ապացուցվելու, էդ էլ ապացուցենք։ Իբր մնացած տեղերը շետևրերը տը։ Զանգում ենք Արուսին։ Լուրջ։ Հա։ Զանգում ենք Արուսին։ Ալյո, կասես, երթուն են։ Երթուն եմ, ես ի՞նչ նման ես։ Ո՞նց է մտա Արուսիկը։ Կանք այդ սա չգիտեմ ռասիզմ ա ու այդ ամենը ֆենգսինգիզմի նա այդ մտա ֆենգի ֆենգլեն են արան ու դու խնդրում եմ որ իրանց բուլինգ ու չիք ֆենգլեր չանա։ Ես ուղղակի մի ամիս պետքա որ գնամ ֆինգլները հասկանամ ինչ։ Ես շնորհակալ եմ քեզ։ Պետք էր մարդ։ Հետ չի ասել ageism ու կյանք այդ ռասը։ Ինչի՞ մո զանգեմ խայտարակ։ Զանգում ենք։ Այո, զանգում ենք Արուսիկին։ Ահա։ Ալո։ Ինչ էր, ինչ է։ Ինչի համար։ Ինչի համար, որ նախ ավտոն շնորհավոր ես։ Վայ։ Մի շնորհավոր է։ 60 վայրկյան բայց ունեցել է խոսքով չի։ Արուսիկ, խնդրում եմ կյանքը չպատմես, ուրախալի լսի հաղորդման եմ եկել։ Այո։ F-ը հավասար է MG, ֆիզիկական բանաձևում։ Ինչ է նշանակում G տառը, եթե F-ը ծանրության ուժն է, իսկ M-ը մարմնի զանգվածը։ Այո, հասկացա։ Պտենց ոց։ F-ը հավասար է մի վայրկյան։ Հա, դժվար։ Ենք F-ը հավասար է M, A, ոչ թե F։ Լսի, թմի մի բաղադրություն։ Եթե առանց Արուսիկ, իսկ եթե ես կրվեմ, քո մեքենայի ֆառերը գողանա, շատ չես նեղվի, չէ՞։ Սիրելի հերոստադի, դու հենց դուք հիմա իմացաք, որ Արուսիկը մեքենայ է գնել, ֆարերի տեղը կասեմ։ Չենք մոնտաժի։ Ով մոնտաժի, զույգ աչքերով թող քորանա, շնորհակալություն աջակցություն։ Արուսիկ
սա քո շոուն չի, այդ սկանդալները չեն անցնում այլևս։ Ինչ է, արագություն։ Սա քո շոուն չի։ Ուժս։ Սա սրան ինչի է, ինչ եք պահում, ես չեմ։ Ո՞նտեղ եք պահում։ Չգիտեմ, իր հարսանիքից հետո պարզ չէր, որ բաբջի կապ պետքա չունենալ։ Մի հատ տվեք ջնջեմ, հայր համարնակ։ Ես վստահում եմ Արուսիկին, քանզինա ֆենոմենալ է։ Արուսիկը պատասխանեց արագություն։ Արուսիկ ուղղակի պատասխանեց։ Ուշադ արագությամ պատասխանեց։ Որտե՞ղ վախեցավ ինձանից։ Այո։ Իհարկե։ Ու պատասխանը ուստումը բարդ չէր գուշակելը, որ սխալ էր։ Իհարկե։ 10 վայրկյան խլեց Արուսը քեզանից։ Ինքը ինձանից տարիներ է խլել, ինչի մասն է խոսքը գնում։ 50 վայրկյան մնաց։ Լեաննա ջան, ես վերցնում քո հեռախոսը։ Ու մենք զանգարում։ Ռուբենին։ Ռուբենովը։ Այն մարդը, որը ինձ ասելու է տերը, եւ ես նրա դեմ կանգնած բժոյի դեմքով ասելու եմ մնազանդեմ։ Մյաց սանեցա ռոմանտիզմի գագաթ։ Այդ եթե նայվա մի երաշտություն, ասենք բղդոմ է խակնա։ Եթե նա որ է երաշտություն եւ տեր հայր, ավելի։ Տեր հայրը։ Էլ է ծախսը չտենա։ Մեկը խնդրում եմ, նվերի փոխան գումարը, հա Գրիգ ջան, ասենք էս աշխատավարձ։ 100 դոլարը դրեք 100 դոլարն ու սրարի մեջ եւ վերեք տվեք։ Զանգում ենք։ Զանգ դու պետքա որոշես զանգում։ Հա, զանգում ենք Ռուբենին։ Ինքը ինձ այլոջի ասում, ասում է հաջան։ Հա, ասում է հաջան։ Հա։ Համատերի մենք իրար այդ Գրիգ ջան, հիմա որ դու Սոնային զանգես, ոչի ասել ու այլո։ Նախ այլոն վատա։ Մեկ ասի այլո։ Ես բարձրի ես իմ կյանքում այլո եմ ասում։ 3 4 6 8 11։ Դենց համարը 3 4 6 8 11։ Մամա ջան, խնդրում եմ։ Մեր տանիկը մի քիչ։ 50 վայրկյան։ Հա ջան։ Ռուբեն ողջույն։ Ես հաղորդման եմ մասնակցում։ Ինձ կասես F հավասարը MG ֆիզիկական բանաձևում, ի՞նչ է նշանակում G տառը, եթե F-ը ծանրության ուժն է, իսկ M-ը մարմնի զանգվածը։ F-ը ծանրության ուժն է։ Հա, իսկ M-ը մարմնի զանգվածը։ Հա, ի՞նչ է նշան։ Ռուբ, խնդրում եմ, կարանք բաժանվենք, եթե ուզում ես։ Պետք չի սենց երկար։ Ջինա, չէ՞, Ջին են բաժան։ Ջինա։ Ջին եք բաժանում։ Ֆիզիկական բանաձևում ի՞նչ է նշանակում G տառը, եթե F-ը ծանրության ուժն է, իսկ M-ը մարմնի զանգվածը։ Ջին, ի՞նչ է։ Իսկան հիշում եմ ազատ անկման բարոգացում էր ինչ-որ սենց բաներ։ Հա, լավ, հա, ճիշտ է, պոլիտեխնիկա, ապակա։ Ազատ անկման արագացում, իսկ որտեղ էր ավարտել։ Պոլիտեխնիկ։ Պոլիտեխնիկ։ Պոլի իրանը տեխնիկ իրանը ի՞նչ ասեց բայց այլե ազատ անկման արագացում ազատ անկ ոնց որ ոնա ամբողջ 8 մետր վայրկյան անգամ էլ կարամ ես ասեմ որպիսի դու սա ֆիքսես եւ մի օր զանգես Արուսիկին եւ դնես իրա դիմաց ասես այս ինչ էր որ ինչ ասես ազատ անկման արագացում երթում ոնց որ ոնա ազգան հայրանու լինի օքեյ ազատ անկման արագացում այո ճիշտ էր Շնորհակալություն ենք հայտնում։ Պատասխանը ճիշտ է։ Ինչպես են զարմացրա, բա ես ինձ ամեն ինչ չնջանգամ։ Ճիշտ է պատասխանը։ Շնորհակալություն Ռուբենին։ Ռուբեն, ես անկեղծ եմ ասում հարսանիքին, ես քեզ շնորհակալ։ Ես կգամ։ Ես կգամ եւ կարապներով բարը կբարը։ Շատ լավ։ Մենք ասում ենք երկրորդ փուլ 50 վարկյանով։ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Mobile Center-ի կարգախոսն է միայն լավագույնն է, եւ այդ կարգախոսին հավատարիմ լինելով, ընկերությունը համագործակցում է միայն բարձրորակ ապրանք արտադրող համաշխարհային բրենդների հետ, ինչպիսիք են օրինակ Samsung-ը, Nokia-ն, Apple-ը եւ այլ ապրանքանիշներ։ Հանդիսանալով այդ բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք, տրամադրելով միայն պաշտոնական երաշխիք անմիջապես արտադրողից Mobile Center միայն լավագույնը։ Շնորհակալություն մեր գործընկերոջ։ Հարցը ինչու՞ այսպես։ Նշեք, պետք է գտնենք այն մարդուն, ով կնշի Վայոց Ձոր եւ Կոտայք մարզերի մարզկենտրոնները։ Վայոց Ձոր, Կոտայքի մարզկենտրոնը, ըհը, Աբովյանը, չի՞։ Ես ախր։ Ես չեմ կարա պատասխանել։ Վայ, Գրիգ ջան, դեշ տոք ձեկ ագրան, հա։ Հա, ես գիտեմ ո՞վ։ Ման ես գալի մյուս 4 հոգուն։ Հա։ Գիտես թե ո՞ւմ ենք զանգում։ Ես գիտեմ։ Ո՞ւմ։ Ռոբերտին։ Ռոբերտո, հա։ Ձեր մտածած Ռոբերտը չի։ Ո՞նց ով էր մտածած Ռոբերտը։ Մարտիրոսյան Ռոբերտը, որին զանգելուց հետո ինքը պատասխան ուղակի իմ զանգերին։ Հա, մենք պրոբլեմ ունենք։ Սուտ էլի։ Չէ, զանգեք իմ ընկերներից Ռոբերտին։ Ո՞վ է կոնկրետ Ռոբերտը, բայց կարող ես ավելի լավ բանը գտնում ինձ։ Ինչ, Գրիգ ջան, ես ասեմ կարող ավելի լավ մարդ եմ գտնում, ով ավելի լավ գիտի հարցը այս պատասխանով։
Գուցե զանգարենք օրինակի համար Ռոբերտին։ Ռոբերտին, հա դու դում ես, հա։ Հա, որովհետև համոզված եմ, որ հայտարակ ենք լինելում։ Ռոբերտը, բայց ձեր եւ կոտայք մարզերի մարս կենտրոնները։ Երեխեք, հիսա հայտարակ ենք լինում, ուշադիր լսեք։ Հեսա կասի Նյու Յորք։ Նյու Յորք եւ Վաշինգտոն։ Վայոց ծոր եւ կոտայք մարզերի մարս կենտրոնները։ Ռոբերտ ողջույն։ Հարցեր մի տուր, որովհետև անիմաստ է։ Նշեք Վայոց ձորի եւ Կոտայք մարզերի մարզկենտրոնները, բաց բառեր չօգտագործես, հաղորդման եմ, հետո կասեմ։ Կոտայքի մարզկենտրոնը Աբովյանն է, Վայոց ձորինը, Վայք եւ ի՞նչ։ Աբովյան։ Աբովյան։ Լավ ջանս, սիրում ենք, հաջողություն։ Հայտարակ եղա, գալիս եմ ձեր տուն։ Պատասխանեց Աբովյան։ Աբովյան Վայք։ Վայք։ Սա մեր նախագծի պատմության ամենավստահ սխալ պատասխաններն էին։ Որ չմտածեց։ Պավոշտը դա Կոտայքին Աբովյան, Վայսունը Վայք։ Իվարյան էլի Գրիգյան։ Կատարյալ սխալ էր սա։ Եվրոպա։ Ինչ Google-ը ասանում։ Չէ, հասկացում ես իմաստը։ Չէ, զուտ զանգում եմ, վիրավորեմ, անջատեմ։ Բայց կարող ինքն էլ է եթերի ուրիշ բառեր չօգտագործել։ Չէ, զուտ զանգում եմ, վիրավորեմ, անջատեմ։ Արի ով սխալ պատասխանի վիրավորի։ Յա։ Գնացել է Վայք։ Չէ, ուղղակի հասկացա։ Ասես ինչի դուք մարս կենտրոն չեք։ Հասկացել է, ինչ ա արել։ Չէ, բայց եթե ինքն նույնիսկ հիմա չպատասխանի, մենք Ոն քրագետ անլավա։ Բրավո։ Ծառուսին ոչ մի չի ասացիր, որ սխալ է։ Ուրիշ վիրավորված արդեն կյանքից, ի՞նչ է։ Խնկածին չեն խփում գրի։ Խնկածին, ուրիշ բան է։ Խնկածին չեն, խնկածը։ Խնկի ծառ ենա։ Խնկունի։ Խնկիչ։ Խնկարկղ ի վերջո։ Ինձ որ լսի, ընդհանրապես Արուսիկը նոր պրոյեկտ կսկսի։ Ինը որն է, թե ուզում իմանալ։ Դե ճունի էլի գոնե մեկը խնկիչի մոտ։ Արուսիկին էլի դեք չզանգենք էլի։ Կամ եկեք սա հարցեր զանգեք Արուսիկին, լավ հայտարարվի, հայտարար, այն որ ով տեսնի, ա, ես։ Ո՞նց այն նորի, արեսը զանգենք, մի հատ պրոստը։ Եկա չենք հաշվում, պրոստը զանգենք, ինձ զանգացած զանգենք։ Ես դուք կտենեք WhatsApp-ը լոկ անգնում, ընդհանրապես, թե մի բան կան։ Հայոց ձոր, այդ Թիֆլիսի մոտը։ Արուսիկ, դու մի հատ էլ հնարավորություն ունես չխայտարակվելու։ Նշեք Վայոց ձորի եւ Կոտայքի մարզերի մարզկենտրոնները։ Արուս, դու ապրում ես։ Վայոց ձորինը կարծեմ Եղեգնաձոր։ Նշվանը Կոտայքինը, Աբովյան։ Հա, հաջանես։ Աբովյան։ Ուղղի դու խելացի ես։ Բայց հերոստատիտողներին հիշեցնենք, որ դու ավտո ես առել, պակա։ Սխալ էր ասում։ Բայց ես այդ ստորի անելու, ասել երեխեք, այսօր մի տեսակ անավես եմ արտացել։ Հա, ես ասա երեխեք, այսօր դից պրոդուկտիվ չի եղել, հարցի հետ ինքը զանգեց, բանարացինք։ Ես չեմ հասկանում, ինչ ես կոմենտներ գրողները sense ու ինչ աշ ճան։ Լուսամ ասում, արուսիկ։ Սխալ էր պատասխանները։ Բնականաբար սխալ էր։ 40 վայրկյան մնաց քեզ։ 40 վայրկյան։ Ես նաև ասում որ դու ունես օգնություն 5 mobile center-ի օգնություն ունես։ Ցանկացած պահի կարող ես զանգարել, ընդդեմ ճիշտ կպատասխանեն։ Բայց ես սարսակում եմ մի քիչ էլ բրպտենք քո ընկերներին։ Խնդրում եմ բացիր բլոկըն։ Ես արդեն ոնց որ գիտեմ այն։ Տաքսի կապույտ։ Այդ մեր շենքի կողքի տաքսին է, իր մեքենան կապույտ է, պրոստ է, ես ծաջայանը, չգիտեմ, իրանով եմ տեղ գնում։ Ոնց ես դիմում։ Ամե։ Ծաջա։ Ծաջա։ Կամ ընդհանրապես զուսպ լինելով, հա, այդպես ողջույն, քշայեք առանց ողջույն մարդ։ Հա, ողջույն Homo sapiens, քշիր եղվարդ։ Չես եղվարդ գնում։ Որովհետև Ռուբենս Դաչան ընդեղա։ Իսկ նորո սիտքոմ։ Սա դալալ նորոն է։ Հա, եկեք զանգենք ծրագրում։ Զանգենք դալալ նորոին։ Զանգենք։ Հա, զանգենք։ Եթե չի մանալ, կասի Կոտայքի սաղ ավտոների մոտորները ինչա։ Հա, ինքը Արուսիկն է, ուղակի թրաշով։ Լուրջ։ Ծնվում նորոն, ծնծում երթվում եմ, ինձ թվում է չգիտի հոկեբանը ինչա, ոս կլինի Արուսիկը։ Հոկեկանները չգիտեն հոկեբանը ինչա։ Ալո։ Նորո մի հայտարակի, ես Գրիգի հաղորդմանն եմ, հիմա հարց եմ տալիս պատասխանի։ Նշեք Վայոց ձոր եւ Կոտայքի մարզերի մարզկենտրոնները։ Վայոց ձոր եւ ինչի՞։ Կոտայք։ Կոտայքը Աբովյանն է, ես խոսում։ Չէ՞։ Փոխանից դու։ Վայոց ձորն էլ։
Եղեգնաձոր կամ Ջերմուկ դեմի էլի։ Եղեգնաձոր, չէ՞։ Եղեգնաձոր, իսկ Կոտայքը մտա՞տ եք մտածես, իսկ թվում է դու տեղ մի քիչ արդեն քեզ որպես տղամարդ լավ չես դրսևորում։ Կոտայք, մի վարկյան, մի վարկյան։ 5 վարկյան։ Դու Աբովյանից բացի ուրիշ հերոսյան չգիտես։ Նորով ժամանակը սպրտ։ Վերջ։ Մի վարկյան փոյստ։ Վերջացավ խնդրը։ Նորով Արուսիկ ես դու։ Երկու մաղթանք։ Էրիկ, Արուսիկ ես դու, ինքը կհասկանա իր մեջ գլացի հետո տունը։ Լավ, 30 վարկյան մնաց Լեաննա ջան, ես էլի հիշեցնում եմ որ մոբայլ սենտրը օգտվում։ Էկի կոնենք։ Մոբայլ սենտրը օգտվում չէ, բա ես 6 ժամա դուռ եմ ճռում այստեղ։ Ես էլ չեմ բացում անընդհատ դուռը։ Զանգը տալիս եմ տանամ արջիկա։ Զանգանում մոբայլ սենտրին, մոբայլ սենտրը այս պահին կապացուցի որ ինքը ավելի մոտ է քեզ իրականում քան Արուսը։ Ինքը գրանցես էլի Գրիգ ջան այդ համարը որ։ Գրանցեմ։ Ու էլի Արուսիկն ա վերցնում։ Ալո։ Ինչ է սոսում, ասացի Scringe Blind Underground։ Բարև ձեզ, դուք զանգահարել եք Mobile Center։ Խնդրում եք մնալ կապի մեջ։ Ձեզ կպատասխանի առաջին իսկ ազատ օպերատորը։ Արուս։ Երթնա Արուս, ասպարի։ Mobile Center, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք, էլի մի հարցով եմ ձեզ զանգել Գրիգի հաղորդման հյուրն եմ։ Նշեք Վայոց Ձորի եւ Կոտայքի մարզերի մարզկենտրոնները։ Նշեք Վայոց Ձորի եւ Կոտայքի մարզերի մարզկենտրոնները։ Իհարկե Վայոց Ձորին է Եղեգնաձոր, իսկ Կոտայքի մարզինը Հրազդան։ Շնորհակալ եմ անչափ ձեզ։ Զանգը ձայնագրվում է, սպասարկման բոլորը դավացնելու համար շնորհակալ։ Արուսիկին ասեք, որ ինքը ուղակի իր կողքում խնդիր կունենա։ Իսկ որ Արուսիկին դուք ուն բռնեք ասեք։ Իսկ Արուսիկին էլ դուք մտածեք, որ Արուսիկը պետք է ունենա։ Դե ինձ թվում է, այս երկրում մի Արուսիկ խնդիր ունի, դա էլ Տիգրանյանն է։ Օբուվիլն։ Շարունակում է Արուսիկ ատյած մեր թողարկումը, օբոկված մենք Արուսի ես ընթացքում բալանս եմ ուզում պայեմ ու ասեմ, որ Արուսը չցենտր մարդ է։ Շատ, շատ համով ուտելիքներ ասարկում, ինքն է ուտում, ամեզ է բան չի մնում։ Ճիշտ էր պատասխանը Mobile Center-ը օգնեց, շնորհակալություն Mobile Center-ին։ Շնորհակալ եմ, շատ, շատ, շատ։ Եվ Լեաննա ջան, երկրորդ հարցը եւս մենք տոպկում ենք եւ մի ամբողջ 30 վարկյանով գնում ենք դեպի երրորդ հարց։ Ոբա շատ քիչ մնա։ Երրորդ հարցը հասանք Լեաննա ջան։ Ուֆ, կմտածեր, որ երրորդ հարց մենք կասնենք։ Իսկ երրորդ հարցը ինչու՞ է այսպես։ Ինչ է գրված Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի պատվանդանի աջ անկյունում Երևանի հատակագծի մոտ եւ ով է այդ տողի հեղինակը։ Խնդրում եմ մորանաս, ինչպես դուք ասեիր, անկրագետ քո ընկերներին։ Հա։ Եվ զանգարես շատ կրթված մարդկանց, օրինակ Արուս Տիգրանյանին։ Օրինակ Ալեքսանդր Թամանյանին։ Կներեք, էլի ձեր արձանի տակ ինչ ա գրվում։ Ինչ եք գրել։ Եկեք զանգենք Արուսին, խնդրում եմ։ Բայց ես հաշիվ չի, պրոստը զանգում եմ։ Չէ, պրոստը, եկեք կներեք, որ ես հաղորդումը շեղվում է իր օրենքներից, ուղղակի զանգենք Արուսին, վիրավորենք։ Ինչու՞ փչենք անձատենք։ Եկեք զանգենք Արուսին, հոգեբանական հարց տանք։ Մեռնեմ, թե չպատասխանի։ Չէ, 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 այնպես էս հարց տանք։ Ռեյտինգը բարձրանում է Արուսիկիս։ Ահա։ Ինձ թվում է զանգել է իր հոգեբանին, ինձ այնտեղ իմա բոլին են անում։ Զանգիր ասեմից։ Բաղված, հա՞։ Հա, զանգում է հաստատ, բան։ Միայնակ կանանց կետրոն գնա տրեյնինգներին մասը։ Կինը որպես ուժ։ Կինը որպես բնության ծաղիկ։ Ո՞վ է Վճուշը։ Դա Ֆրանսիայում, չի՞։ Երիտասարդ Վաչանը։ Ոնց դա Ֆրանսիայում, չի՞, դից դա։ Դե իրենքն էլ Արուսիկ էլի։ Եկեք իրան զանգենք, խնդրում եմ։ Բայց Հայաստանում չի՞ Վճուշը։ Հայաստանում է Սյոմկիա։ Ահա, զանգենք Վճուշին։ Վճուշը Վաչը Երիտասարդը։ Հա, Խուտուջը։ Այո, դերասան։ Տերասանուհի։ Իսկ ինչու է նաևս Արուս Տիգրանյանը խտում բացատրում։ Որտե՞ղ մենք շրջապատում ենք նույն։ Բոլորը Արուս, բայց դու ելես Արուս Տիգրանյանը։ Չէ, երբեք։ Լավ։ Հիմա սա էլ Հրազդան։ 30 վարկյան։ Այսօր զանգեմ։ Հիմա։ Դի ճարագություն էր։ Դի ճարագություն, ասա թե հիմա։ Իսկ ո՞մա ինչ ալո էլ ասեր հիմա իր ասել այդ պատ։ Արուսիկն է Տիգրանյան զանգում, երթվում եմ։ 3 4 6 8 12-ում։ Արուս։ Կրկին ձեզ հետ հաղորդումն է օյոյ։ Մի հարց էլ կա ձեր նմախելացի աղջիկա համար։ Որ դու ես հաղորդումը նայես, չէ՞, ամբողջը քո մասին է։ Հասկանում ես։ Մեր օրերի Ռաֆին ես դու, ամբողջը քո կյանքն է, ամբողջը քո Խաչագողի հիշատակարանը։ Ես քեզ թույլ եմ տալիս մեկ անգամ եւս համայն ազգի դեմը հայտարարել եւ ահա գնացինք 3 6 4։ Ինչպես է, ինչ արուս լսում ես։ Հա, հա։ Բախ ես։ Հա, հա։
արմատուրի ձեներ ես հանում։ Ինչ է գրված Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի պատվանդանի աջ անկյունում։ Երևանի հակակարգը Չարենցի տողեր է, հաստատ գիտեմ։ Որ տողերը։ Բասեն ինչ որ արևին նայել բան է։ Ողջի դու ես իշխելոցի ես, դու ավտոն առաջ։ Լավ, Չարենցի տողերը, շնորհակալություն։ Մեռնում եմ քո համար, Արուսիկ։ Դու իմ ճանաչած ամենա Արուսիկ։ Ինչ։ Բայց ես չեմ հիշում ուղղակի այդտեղ։ Լավ, մենք Գրիգին խնդրենք դա կանցկացնի ճիշտ այդտեղ, բայց ուղղակի ուզում եմ իմանաս։ Դու իմ կյանքի Shaming Blood in Fangras նման բոլոր տրեյնինգներին։ Կարա մի հատ Google-ը անեմ։ Չէ, դից կարա։ Խելոցի ես հաջող, լավ բան։ Գրիգ ջան, իմ փարահեղ չվիրավորենք, հիմա զանգենք հետ։ Չէ, բայց ճիշտ է ասե։ Մի վարքան, բայց նախ առաջինը մենք ասացինք, որ ես ուղղակի ենք զանգում։ Որովհետև չէ, այնպես չի կարելի երկրորդ անգամ նույն մարդուն ասել ու ամենակարևորը չասեց տողերը Լիաննա ջան, արի դել ֆիքս։ Բայց ախր չէ։ Ասես ինչ որ արևը բանը տենց։ Մենք խնդրում ենք, արի իրար հետ կարդանք հարցը։ Ինչ է գրված։ Արևի երկիր չքնախ Հայաստան դերտեսի հանդեսի տողեր են։ Ой, не знаю, ոչ ուշ այդ զանգը։ Կարանք իրան հա։ 30 վարքյան։ 1 2 3 4։ Գնաց։ Ոչ։ Հաջան։ Հաղորդման հյուրեմ ուշադիր լսի ու բարձրախոսովա էշեր բաներ չխոսաս։ Ինչ է գրված։ Ինչ է։ Ֆոտովա Հայաստան գալիս։ Ինչ է նկարում այտենց։ Ինչ է գրված Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի պատվանդանի աջ անկյունում Երևանի հատակագծի մոտ։ Ո՞վ է այդ տողերի հեղինակը։ Տողերի հեղինակը Երևի բանը, չգիտեմ, Երևան դարձած իմ երեբունի Պարուսեվակ, հա, պետք է լինի։ Իսկ Չարենց չես մտածում։ Չարենց, կարողա Չարենցը լինի։ Արևի հետ կապված ի՞նչ կա։ Արևի քաղաք, մի րոպե։ Հա, հա։ Արա, Չարենց կարա լինի։ Քթածակ կորպորացիան ներկայացնում է, հա, ի՞նչ։ Հա։ Դասար Պարուսեվակին պատասխանն է դա։ Հաջողություն։ Խայտարակվեց հիմար։ Մազը եթե սիրուն չի եղել գիտես, չէ՞ տենց կտրած։ Դու մի զանգուլակ պիտի լինես, լավ բական։ Դե որ աչի։ Հա։ Դու մենակ կոննես, ասում չես տողոմատ։ 20 վարքյան ես, 10 վարքյան տարավ։ Հաղթեցինք։ Հա, հաղթեցինք։ Տեսնենք ո՞ցի արուսիցելում կարող են գտնել։ Ես նորմալ ընկերներ էլ ունեմ, էլի Գրիգ ջան։ Ահա, օրինակի համար Չինա։ Այ Չինային, Չինային։ Սու, հա։ Չինային կարանք զանգենք։ Լուրջ։ Հա, ինքը կիմանա։ Բայց ինքը ավել շատ չինական մշակույթի հետ կապ չունի։ Ինքը այնքան գրագետ ու լավ աղջիկ է, որ ամեն ինչ կիմանա։ Բարի։ Ուրեմն, ասենք կոնե մարդիկ կան, որ 20 վարքյան ունես նախ սա կարդալու համար։ Երկար հարցը։ Չինա, խնդրում եմ։ Ես առաջարկում եմ ինչ-որ մի կերպարով զանգես։ Մառա զանգենք։ Մառանին, մառանին։ Այն, այն տաքսի դիսպեչերը։ Ալյո։ Մառա։ Սա կխնդա չի կարող պատասխանել։ 20 վարքյան։ Դե ձերքերը բար։ Ալյո։ Այո։ Ջանես, մի բան հարցնենք էլի ազես։ Ինչ է գրված Ալեքսանդր Թամանյանի հուշարձանի պատվանդանի աջ անկյունում Երևանի հատակագծի մոտ եւ ով է այդ տողերի հեղինակը, կարես։ Արագացրու, ժամանակս գնում։ Երևի Չարենցն է։ Ահա։ Աջ անկյունում, չէ՞։ Հա։ Ծախը։ Պաս մի րոպե։ Ծախանկյունում կոշիկի ռազմ։ Ասել է Երևի արևային մի քաղաք։ Այո։ Սիրում եմ քեզ, Չինա, եւ հպարտանում եմ։ Լավ, կարես, դե կզանգեմ Մարթեկով, Գլենտեկով։ Ինչ ասեց։ Ասեց, պետք է կրկնես հիմա։ Տենց աբականունները, թե չես խալեմ աշում։ Եղիշե Թարեց։ Դիտի ամենահեշտը։ Արևային։ Ահա։ Մի քաղաք։ Շատ ճիշտ, ճիշտ արտականացած։ Հա։ Նա տեսել է երևի արևային մի քաղաք այսպիսի տողերը։ Հա։ Գրված ընդք։ Ճիշտ ասես Չինան, այո, դու գտար խելացի ընկերների, ովքեր Փարկոստո կանթը օգնում են քեզ, եւ դու 20 վարքյան ունենալով ինձ հետ միասին մտնում ես 4-րդ փուլ։ Այսպես, որն է աշխարհի մեծությամբ 5-րդ երկիրը՝ Ռուսաստանից, Չինաստանից, Կանադայից ու ԱՄՆ-ից հետո։ Աշխարհագրագետ կո։ Այստեղ էլ, ստեղ էլ էլի Չինան կարող օգնել, բայց ոնց որ ասում է, զանգենք Արուսին։ Չէ, հələ Գրիգ ասա մի բան, հələ մտի տես ով կա հետ։ Համայնք զանգի։ Ախր հենց մտնում եմ, գրածա Արուս։ Այդ այն կյանքի նպատակը Արուսին զանգելն է։ Ահա։
Օրինակի համար ասենք. Ով է Նիկը? Նիկը Էգիբյան Նիկնա, երկահան. Ուժեղ չի սենց բաներից աշխարհագրությունը։ Չէ, երաժշտությունից հա, լավ։ Մկո։ Եկեք զանգենք։ Որ Մկոնա, Կեբաբջանա։ Մկոին էլ եք այսօր զանգել։ Մեկ Մկո է գրված այստեղ։ Չենք զանգել, չէ՞ Մկոին։ Ոչ։ Չենք զանգել։ Զանգենք։ Հա, չնա։ 20 վայրկյան բայց։ Միկի կեր, ես ինչ համա։ Միկի կերը ո՞վ է։ Մամայի Շան կերի անունը։ Շան մարդու, երթում եմ Լենական եմ զանգում, տանում են մամայից տուն։ Հասկացա ես սա։ Միկի կեր, Միկի ջուր բերող, ասենք։ Զանգարում ենք Մկոին։ Իհարկե սա հայտարակ կլինի։ 20 վայրկյան։ Ալո։ Մկո, մի հատ հաղորդման եմ, մի հատ ուշադիր լսի, Գրիգի հաղորդմանն եմ, որն է աշխարհի մեծությամբ 5-րդ երկիրը, ՌԴ-ից, Չինաստանից, Կանադայից ու ԱՄՆ-ից հետո։ Ինչ ես ամ, քնած ես ասում։ Այսօր սա ինձ են զանգում Սիվիլներից արա ախրես ստել սախ բան։ Մեկ չեմ վկիտես ամենամեծ հինը։ Այ գնահատ։ Վերջ։ Անկեղծ չեմ։ Ասֆալկյան տարավ մնաց 10 վարկյան։ Վարդանի Սարգսյան չես ճանաչում։ Չէ։ Անձամբ։ Չէ, չեմ շփվել։ Բայց ինքը կիմանար է, ցախ տեղերը գնացել է, բոլոր երկրներում տեսել է ոնց են մարդ ուտում։ Գրիգորի դու օգնի էլի։ Ես օգնեմ, բայց պետք է հիշես այդ օգնությունը։ Ես զանգեմ Վարդանին քո հեռախոսով։ Հա։ Տամ քեզ դու խոսաս։ Հա, բայց ոնց եմ, ի՞նչ եմ ասելու։ Այ դու ճույեմ, բարձ ես Վարդան ջան, նախ ասելու ես մի հատ խնդրում եմ ինձ ասա, որ դե գնամ հանգստանամ։ Հա, բայց այդ կարելի է, չէ՞ ժամանակից լրիվ չանենք, միջև նախապատրաստական աշխատանք։ Ինչ ասեմ, կուղակի անծանոթ համարներին չի պատասխանի ես մարդը եւ վերջ եւ ավարտվեց շոու ծրագիրը։ Այո։ Վարդան ջան, ողջույն։ Հետո կասեմ, հա, հետո կզանգեմ, կասեմ, ով եմ ես, ես հաղորդման եմ մասնակցում եւ շատ կխնդրեմ, Գրիգի հաղորդման եմ մասնակցում։ Ինձ օգնես։ Ասես աշխարհի մեծությամբ 5-րդ երկիրը Ռուսաստանից, Չինաստանից, Կանադայից ու ԱՄՆ-ից հետո ո՞րն է 5-րդ մեծ երկիրը։ Ռուսաստանից, Չինաստանից, Կանադայից ու ԱՄՆ-ից հետո 5-րդ մեծ երկիրը ո՞րն է։ Ունեմ մի րոպե ժամանակ։ Չէ, չէ, չէ։ Եկեք Բրազիլիա, Չինաստանից հետո Բրազիլիան, չի՞, Ամերիկան, որն է կասա, ի՞նչ միշելով Ռուսաստանը, Ամերիկան, Բրազիլիան, Չինաստանը, Կանադան, Կանադան ու մի հատ էլ կա, Բրազիլիա, ասեմ Բրազիլիա հայտարակվենք, Վարդան ջան, չէ, Բրազիլիան շատ մեծ է, իմ իմանալով Բրազիլիան էլ ամոթում է, լավ, լավ, այ Վարդան, հիմա գծի մեջ ես պատասխանեմ, սպասի, Վարդան, մնա գծի մեջ, տեսնենք Գրիգ ինչ ասում, ես առաջարկում եմ Շնորհակալություն այդպես, որովհետև պատասխանը ճիշտ էր, մի հատ Վաշտան ջան։ Վաշտան ջան, ինչ հաճելի մարդուս եք, ես դες կզանգեմ կծանոթանանք։ Ջանս, շնորհակալ եմ, ես ինչ լավ է։ Դե դե խենթի երկի, Վարդանյան, Վարդան ջան, քո համար։ Խենթ, խենթ, գրագի, բայց խնդախքի կեմ, մեկարև։ Ես բարևներ։ Հա, հենց հիմա։ Ինձ հրավիրեք, ես նորից կգամ այդ ծրագրին։ Այո։ Վերջ, մենք խոսքենք այս ուղի հրավիրեք։ Մենք խենթ խենթ կատարում ենք, լսի։ Խենթ խենթ գրագի, բայց խնդախճի ես մեկ, արևու մեկ, լուսին ես մեկ, հեզիկ մեկ, փտորիկ ես, որի ես եկեղես դուրս գամ, դուք եք դա երկելու ինձ համար, Վարդան ջան։ Այսքան շնորհքով, մարդ, ես չէի տեսել։ Համբուրում եմ, գրկում եմ։ Մենք դեզ հաջողություններ։ Հաջողություն։ Վարդ։ Ինչ ընկերներ ունեմ։ Այս խնդալիա որ մեր ընկերներն են քեզ օգնում։ Լավ, եւ այսպես վերջին հարցը 10 վարկյան։ Այո։ Բախտդ բելը հարցը կարճ է։ Ահա։ Ինչու՞ է այսպես։ Պետք է գտնենք այն մարդուն, ով գտնի կամ իմանա, թե ինչպես է բացվում BBC հապավումը։ Հիմա զանգի BBC ընկերներին։ Օ։ Այսի արուսը կասի. Bullying, building։ Եվ setting when I'm fingling. Չէ, լարուսին չեմ զանգում, զանգեմ էլի գտնեմ ոնց է գոռում։ Բայց կնոջ պահված կա։ Կողը բան ա եղել զանգում, ի՞նչ ան, ո՞րն է։ Հայ կնոջ։ Բա ում, ով է նա։ Ով է արդյոք այդ խելացին։ Ա, հասկացա։ Կարող ենք զանգել ընկերը Ուշակեին։ Բժիշկ է, բայց ամբողջ օրը BBC-ն է։ Չէ, ուղղակի ինքը ֆանտաստիկ անգլերեն է տիրապետում, ու շատ խելացի է։ Եվ հիմա եթե հայտարակվեմ էլ շատ չեմ նեղվի։ Ոչինչ, ուրեմն զանգարում ենք Շաքեին, բժշկուհի։
Պաշկոհի ջան, բարև ձեզ։ Աղդամ, կեր պարով էլի։ Շակ ուշադիր ինձ լսի։ Ինչպես է բացվում BBC հապավումը։ BBC? Հա։ Ոստոտ, չգիտեմ, տադրակ չկա։ Չէ, խրպեց բաբոների ցերեկույթ չի բացվում ասա։ Շակ, ուղակի խնդակրվել եմ։ Ոյ, կներես լին։ Շակ, ուղակի ես վաղը քեզ կասեմ արդեն։ Լանա ջան, ցավոք սրտի, դու արդեն պարզ է, որ ոնց որ պարտվեցի, ես անկեղծ չէի ուզում, ամենայն անկեղծությամբ եմ ասում, բայց, որպեսի ավանդույթը չխախտվի, ես արժեքում ամենակում մտա Արուսին զանգենք, ես արցնել բոլովս, այս արցը եւս օրնի Արուսը իր գիտելիքներով, ախոր ես իրան շատ եմ, ֆիքսենք, դեռ ոչ մի բանի չի պատասխանի, չէ Արուսը, հա, սպասենք ոնց է գոռում, ոչ մի բանի չի պատասխանի, չէ Արուսը, ես ճիշտ եմ, չէ ֆիքսել, ալո Արուս ջան, ողջույն, Լիանան Ավանոյան։ Հա, Լիան ջան։ Հիշեցիր, հա, երևի։ Վերին կոթից։ Հա, ջան։ Վերին կոթից։ Հա, ջան։ Արուս ջան, ինչպես է բացվում BBC հապավումը։ Ինչի՞։ BBC։ BBC։ Հա։ British Broadcasting։ Սպասի, British Broadcasting։ Ցերեմոնի, ինչ։ Ceremony. Սամի բառ ասա, մեկը կրվելու եմ։ Դու ինչ ասիր, որ ես կրեմ։ Ես ասա ճիշտ ասում։ British Broadcasting. Ամենահեշտ է, ամենահեշտ։ Pulling baby casting. Ինչ խոսա։ Գենք British Broadcasting Center երևի, չեմ հիշում սին։ Արուս, գիտես, ես մի օր պրոստը ծնունդդ կգա, չեմ հիշի, շնորհակալություն։ Հոկտեմբեր 16-ին եկանք։ Մեծ հաշվով համարում եմ քեզ։ Կրվեցի։ Գիտես, հարցերը ինձ ես զանգել։ Հա, ու այս հաղորդումը քեզ է նվիրվում։ Կոչվում է Արուսիկը եւ Խնկունին։ Հաջողություն։ Արուսը պատասխանեց British։ Ինչո՞ւ ես ինչ պատասխանեց։ Ներգանգային ճնշումը հենց իմ անենց բարձր, հա։ British Broadcasting Center։ Center is amazing. Լայմա, let's go. Բայց ամենավատը այն է, որ Արուսը էլի սխալ պատասխանեց, անգամ եթե մենք առաջին անգամ զանգենք, ամեն դեպքում էլի սխալ կներ, որովհետև վերջին բառը corporation-ն էր։ Դե, կորպորացիա էլի։ Հա։ Ինի բրիտանական հերարցակողների կորպորացիա։ Կորպորացի։ Այրան այդպես կնչեր։ Լեաննա Վանոյանը ցավոք սրտի պարտվեց, մինչև նա իր դարդը թաղում է այս հրաշալի խմիչքի մեջ, մենք կանդիպենք մի քանի վայր կենց եւ կհասկանանք, թե ինչ դաժան պատիժ են պատրաստել մեր յուրի համար եւ կպատժենք նրան։ Տաննա ջան։ Մարդկանց թվում է, եկել ես մասնաց ակտիվ հանգստանում ես պարկած, բայց ինչպես կասեին անգլերեն սիրող մարդիկ, ա-ա-ա։ Սանչ բարակ անգլերեն։ Մաշիկին գալինում բուլինգներով։ Հիմա ինչա տեղ ունեմ, դու փչում ես այս փուչիկը, ես պայթացնում եմ եւ փուչիկի մեջ գտնվող ալյուրը ասենք ինչ է լինում։ Խնդրում եմ, փչիր սա։ Մայրիկիս ողջունն եմ վերջին անգամ։ Մտ փչիր։ Համել հասկանանք խմած ես։ Ասել է, որ ես Armenia TV-ում պարկած, այսպես ալյուրը շախտ եմ եւ հարտասանեմ ինքերի Ժակ Պրևերի ստեղծագործություններից մեկը։ 3 6 8։ Համել կտանանք խմած ես, թե չէ։ Չեմ պայթասնում, հանգիստ ու։ Չեմ պայթաստելու, հանգիստ։ Հանգիստ։ Պաբլո Էսկոբարն ասում է։ Խաղը։ Մի չարաշահեք ալյուրը։ Եվ այս խաղը այսպիսին է, նորակապ ուժս։ Այս խաղը կոչվում է Զանգիր, ասեմ մեզ մոտ Լիան Նավանոյաններ, կհանդիպենք մյուս շաբաթ և կքրքրենք նոր հեռախոսներ, բարի գիշեր։ Արուսի, դու ես նարավ։